Գաղտնիք չէ, որ Հայաստանում հայ կինը մեծ դժվարությունների է հանդիպում նյութական եւ ընտանեկան կայունություն ապահովելու համար։ Շատերս չեն կարող պատկերացնել գոյություն պահպանելու խնդիր ունեցող հայ կնոջ եւ երեխաների դժվարին վիճակը։ Սակայն աշխարհում կան մարդիկ, որոնց սրտից բխած կարեկցանքը վերածվում է իրական օգնության։ 1996 թվականից Սեդա Ղազարյանը իր ընտանիքի եւ մտերիմների ուժերով աջակցել է կարիքավորներին, իսկ 2006 թվականին Հայաստանում հիմնադրել Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամը։ Տիկին Սեդա, ինձ միշտ հետաքրքրում է բարեգործությամբ զբաղվող մարդկանց մոտիվը, այն գաղափարը, որը նրանց ուղղորդում է, առաջ է տանում։ Արդյոք դա մարդասիրություններ, հայրենասիրություններ կամ պարզապես հայասիրություններ, որ սկսեցիք զբաղվել բարեգործությամբ։ Ես կացի առաջին անգամ Հայաստան 1996-ին և շատ ցավիցա հայ ասկին, հայ գնոջ համար, ինչ-որ դեսա անդեղ, շատ լացինք և երդում արեցի, որ պիտի օգնեմ անդեղի գիներուն և սկսա անանգով օգնեմ, բայց ես ալ աստվածաբախ աղջիկ եմ, ուրեմն աղոթքներով ընձի աստված այդ ճամփան դարավ, որ կարենամ անդեղի գիներուն դեր լամ։ Դարիներ իրենց աբրանք պուղարգեի, հանրագացարանները գերտայի գիներ գնդրեի և իրենց տրամական օգնություն կհասնեինք։ Շալթր պանալը աստուծմեր ատ ուժը, որ ուզում եմ ադի անեմ, արդեն անադենը սկսեր էր ատ շատ ծանր լուրերը, հայ, գնոջ պողոցները մնալը, գտեսնայի իրեն ձեծված, կապդած պողոցներում մեջ, ադի էր ընձի, թե հայրենասիրությունը, թե աստվածա վախը և աստծո ձարան լալը կսիրեի։ Միշտ եկեղեցի մեջ ձերքերս կփանայի, գսեի արընձի քորձածի կուպարկի համար և ընձի հոնդարավ։ Խոսենք ձեր մայրատան մասին, այդ կանանց մասին, ովքեր այնտեղ ապրում են։ Մայրատուն բացելու գաղափարը որտեղից եղավ, արդյոք ինչ-որ պատմություն էիք լսել, ինչ-որ մի դեպք, ինչ-որ մի մարդու էիք ճանաչում, որ որոշեցիք ստեղծել ճնշված կանանց այդ կենտրոնը։ Ինչպես որսի աստուծո ուժով եղավ, անշուշտ ես գիներուն եւ գտեսնայի փողոցներում մեջ կապդած երեսներով եւ գտեսնայի գոշտությունը անդեղի դղամարտոց, այդ ինձ շատ կցավցիներ, որտեւ ամուսինս շատ մեղմ է եւ ինձի ինքն էր ոտքի հանեց զորացուց Ամերիկա կալեմ վեջ, որ եղիր, ըրե, հասիր, ըրե, ինձի զորացուց։ Երբ սկսեցիք բարեգործական ձեր աշխատանքները Հայաստանում, ինչպես ընդունեցին մարդիկ, Հայաստանի մարդիկ, այստեղ ապրող մարդիկ։ Այստեղի ապրողները ընդհանրապես դժվար է անշուշտ տրամ առնելը, ամենամեծ դժվար բանն է տրամ հավաքելը, բայց ես քորձի դեր էի և շատ աշխատավորներ ունեի, հայ երիտասարդներ, իրենք էին առաջին ընձի սուպորտ ունողները։ Քեզի գուդանք, ուրիշի չենք տա, բայց գիտենք թուն գանես այդ գործը, գիտենք ուր գերտա այդ դրամը։ Եվ ադանգով ունի մաս մադաղջիկները մինչև այսօր արդեն 14-15 տարի է ամեն ամիս ընձի չետ կուղարգեն, որ անդեղ ընտանիք պահեն։ Մեկ ամիս է արդեն ինչ եկել եմ այստեղ, շատ անհրաժեշտ իրավիճակում էի հայտնվել, եւ այդ պահին ինձ օգնության ձեռք մեկնեց Armenian Lighthouse հիմնադրամը։ Եթե այս հիմնադրամը չլիներ, ես ավելի վատ իրավիճակում կարող էի լինել։ Ես շատ զարհատված էի, կյանքը ինձ լրիվ մենակ էր թողել, կորցրել էի բոլորին։ Ես կորցրեցի հորս և 46-ի, նույն օրը։ Դա տարիները մամաս ինձ պահեց, մեծացրեց, դարձավ 8 տարեկան, մահացավ։ Այդտեղից սկսվեց իմ դժբախտ կյանքը։ Մենք մի քիչ խնդիրներ ենք ունեցել, այլ հայրական տուն չեմ վերադարձել, հիվանդանոցից հենց ինձ տեղափոխել Lighthouse, իրանցից իրոք գոհ եմ, որ այսօրվա դրության դուրսը չեմ, ստեղ եմ գտնվում, իրանց վերաբերմունքը իմ հանդեպ կամ ուրախու հանդեպ իրոք շատ լավ է, շնորհակալ եմ,
իմ երկրորդ ամուսնությունն է եղել, ինքը երկրորդ ամուսնուս է, էլի անհաշտ ենք եղել, չենք հասկացել իրար, բաժանվել եմ։ Ինձ վարդագրեցին, երեք քույրերը խորտ օրը արև չէին տալիս, դա ինձ մեծացա, հետո ամեզ համակուրծեցին Ֆրանսիայում մեր, որ իմացա մորս գործի մասին, որոշեց, որ ինձ պետք է հովանավորի, որտեգրել չէր կարող, որովհետև տարիքով մեծ էր։ Նվետպես գնացի եկա երեք ամիսը մեկ, մի օր էլ, դա երբ դարձա 18 տարեկան, արդեն Հայաստանում էի, ինձ փախցրեցին կամքի սակարակ, հետո ինքս մտածեցի ու որոշեցի, որ ինձ ընտանիքա պետք, ու է հետ չեկա ընդեղից, դացեցի, որ երևի իմ ճակատագիրն էր սա է։ Այդպես ապրեցի 2 տարի անց ծնվեց փոքրիկս, Մաքսիմիկը։ Երեխին շատ վատ վիճակում է եղել, մենք հիվանդանոցում ենք եղել, մի անգամ թոքաբորբա սուր տար է, գաղտնի չենք իմացել, մի անգամ բրոնխների պրոբլեմա ունեցել, մի անգամ էլ լեզվի բանա, ինֆեկցիա, տենց ասեմ, որից դաշտեր ու գնացել եմ, ուրիշի համար աշխատել եմ, իրան հետս եմ տարել, ստիպված այդ ամեն ինչ ինքը այդ հողերից բանից անցկացվել է, դեից հետո միջնորդեցին, որ ես եկաստե, երեխուն իրոք պարքով ինքը ողջ ամնաց է, իրոք աստուծ գոհ եմ, թե շնորհակալ եմ, իրոք Lighthouse-ից շնորհակալ եմ, շատ-շատ։ Տղայիս հայրը մազատազրկված է, ես պարզապես չէի ուզենա, որ նույն ճանապարհով գնար ինչ հորը, ըստեղ ծնողներիս պես հոգ են տանում ինձ իմ մասին, իմ երեխայիս մասին, ես շատ շնորհակալ եմ իրենց։ Մենք սկսանք sponsorship-ով, sponsor a family program-ով, հիմա մենք ունինք 65 ընտանիք, որ իրենց ամեն ամիս ապահովում ենք մեկիչ փող, որ կամ վարձկերն ընտան, կամ թեղի արնեն, կամ գերագուր արնեն, ամեն ամիս կուկան ամեն քյուղերեն և այդ փողը կստանան։ Այդի հույսի ճրագի դագն է, 3 պրոգրամ ունենք, հույսի ճրագ, բնակմ գերագուր և մայրատուն, աս 3-ին դագերը ուրիշ ճյուղավորված պրոգրամներ ունենք, ուրեմն ասի գինա հույսի ճյուղագին դագ, sponsorship-ը։ Իսկ Հայաստանում ինչպես ընդունեցին մարդիկ։ Ոնդեղ շատ լավ, վազում են, գալիս են, իրարբերում են, հիմա հակուստ շատ ենք բաժանում, որտև մեր դիրեկտորը փոխվեցա և նոր direction-ի դագենք, ուրեմն 100 ընտանիք կար, որ խնդրեր էին մեզ մեի աբրանք և չեր տված, ես ամեն ինչի աստեղին չեմ կարող նա իմ քիրկերը, ինքը ելալում բես աղջիկները ասեցին, եսի մեկ շաբթվա մեջ կուզեմ այդ 100 ընտանիքին բաժանեք, ադոր բաժանելուն բես հիմա արդեն 100-ը եղավ 1000, գալիս են, ամեն գոմ են գալիս են։ Տիկին Սետա, խնդրում եմ, ասացեք, ինչ է ընդհանուր իրենց ներկացնում բարեգործությունը, այսինքն երբեմն մարդիկ դիտում են մեր զրույցները և մտածում են, որ իրենք էլ կցանկանային օգնել, մաս կազմել, բայց չեն պատկերացնում, դա ինչ գործողություններ եք ասեմ, երանի քեզի, Սետա, մեր եկեղեցի մեջ, որ ես տիգնացին աշխատած եղ, աշխատեր եմ, հոմին աշխատեր եմ, երանի քեզի, որ ասկործ կանես, կսեմ մի ինչ եք երանի տալիս, եկեք, Եկեք աշխատեք, պիտի ուզեք սրդանց, որ աշխատիք, թուն պիտի փանաս սիրդըդ, փանաս չանելներդ, որ ասված կարողանա աշխատիք ու միջոցովդ, եվ որ թուն պակ ես, ասի չեմ կարեղ, անի չեմ կարող, ասի չեմ ըներ, անի չեմ ըներ, ամեն առաջ թու պիտ դաս, ատ դալը, որ առանց մտածելու, եթե թուն ինձի նվիրադությունը չանես, ես պիտամ, ադի պիտ տարնա, ես կփորձեմ հավաքեմ, օգնեն ինձի, ես ամեն ամիս կումարմը, մեծ կումարմը գտնեմ, բայց եթե բավական չհավաքվի, ավելի մեծ գտնեմ, որև ադի պիտի տարնա, ադի է, որ մարդիկ չեն ուզեր, ուզում են անեն, բայց չի դան։ Իսկ ոնց սովորեցնենք դա անել, Տիկին Սետա, օրինակ ինչ կարելի է տալ և համարել, որ դա օգնություն է, որտև երբեմն մարդկանց թվում է մեծ գումարներ է պետք, երբեմն էլ կարծում են, որ
ընդհանրեն սնունդ է, հագուստ է, չեն պատկերացնում մարդիկ կոնկրետ ինչպես կարող են օգնել ձեզ։ Մենք հավատա անդեղ ինչպես թուն հոս ինչ կկործածես, մենք հոն պետք ունենք։ Աս աղջիկները անդրարմ դիոդորանտ են բռնել, շամպու են, ադամի թել, մածուկ, toothbrush-ը, hair styling բաներ, կին են, մեկապ է, հագուստ է, գոշիկ է, ամեն ինչ պետք ունեն։ Բայց անգեզատ կերագուր ամենամեծ ծախսս ես կերագուրն է անդեղ։ Չեմ հասցնում, որովհետև ցուրս զառնող ալկա որ կերակուր են ուզում։ Այո, ես դա եմ ուզում ասել, դրսից մարդիկ են գալիս, շապատը մեն։ Գալիս են, նստում են, ես մի չի երտամ ասում է, ես երխերքս անոթի են, ընձի կերակուր տուր։ Ես մտնում եմ, ասում եմ, մտեք մեր վահեստը, լեցուցեք դոբրագները եւ այդ գնոջ տվեք։ Ոչ մեկը չելար մերկովեն չարած։ Ինչ պետք ունին մենք կուտանք, եթե ունենք։ Հիմա այստեղից մենք կերակուր չենք կարող ուղարկել ակնհայտ է, դրամ պետք է։ Կարող ենք, բայց շատ պրոբլեմներ կա։ Այո, դրամ պետք է տանք։ Դրամը տան, կերակուրի, ձերերու կերակուրի, երեխաներու գիներուն կերակուրի, կարող են չեքին վրա քրեն ադիկա, եւ այդ դիպարտմենտը գերտա, մենք ամեն դիպարտմենտի իրեն դրամ ունենք, եւ անշուշտ ես գումարալ պետք ունիմ, որ թարցնեմ ադիկա։ Մենք մեծ payroll ունենք, 15 հոգի աշխատողներ ունենք, ես պատկերացնում եմ, ունենք էլեկտրիկ, ունենք ինտերնետ, ունենք տելեֆոններ, ունենք ջամպու ծախսեր, ունենք դրայվեր, ունենք օտոյի ծախսեր, ունենք DMV-ի ծախսեր, ունենք ինշուրենսներ, ամեն ինչ ունենք, այո, ինչպես որ ստիլ ունենք, ընդանիք մը Երևան եկ, ոնդեղ 30 հոգինոց ընդանիք է, հոս 5 հոգինոց ընդանիք է, ինչ կծախսի։ Աս աղջիկները մենք ամեն գիրակի եկեղեցի գնանք, օտոն գուկա, դրայվերը գուկա, կարնե իրենց կտանի, կպերե, կտանինք ադենը մեմը Երևան կբտծնենք, դոն օրերուն դեսնան Երևանի կեղեցկությունը, ասոնք աղջիկները եկեր են ամեն քյուղեր են, չեն դեսած, աղաչում են որ էրտանք ցանկացած ապրանք կարող ենք բերել, հանձնել ձեզ, եւ դուք ուղարկում եք այստեղ մեծ ծանրոց։ Այո, կոնտեյներ ենք ուղարկում, մաքուրը լան, շատ չօգտագործված, օգտագործված կարող է լինել, բայց ոչ շատ հին։ Այո, անշուշտ նախընտրենք նորը։ Այո, բայց եթե կործավծված է, նորի պես լան, մաքուրը լան, եւ փայգոշիկները պետք է նորը լան, անդերվերները պետք է նորը լան։ Այո, ապրանքներ հավաքում եք միայն կանանց համար, թե նաեւ երեխաների, տղամարդկանց, մեծահասակների։ Ամեն տեսակ, ամեն տեսակ։ Հիմա մենք pamper drive ունենք, արդեն flyer-ները կացել է 2008-2007 հոգի, անգամներ միջև 18-20 բեբեկ կունենում։ Ասոնց pamper չի մասը, այո, դա ամենամեծ խնդիրն է։ Եվ մեր ձերուկները անդեղին փող չունեն, որ pamper կորզած են, գուկան տուրս կզարնեն, ամենուն առանց հարցնելու, քիդնան որ ձերուկի համար է, կուտանք։ Իրենց անգողինի մոտ պետքարանները, անոնք կարևոր են, walker-ները կարևոր, wheelchair-երը, ամենը կտանենք, եւ ամենը կպաժանենք, շարք ունենք, արդեն լիստաներ ունենք, որ սպասում են։ Մայրատուն արդեն 4 տարի է գործում է Պտղունք գյուղում։ Ես համոզված եմ, որ գործունեությունը Մայրատան արձագանք է ստացել, եւ ոչ միայն շրջակա վայրերում, այլ նաեւ Կուխկի գյուղերում, եւ մարդիկ մեկը մյուսին ասելով արդեն գիտեն Մայրատան մասին։ Կանայք հատկապես, ինչքանով է դա ազդել նրանց հոգեբանության վրա, ինչքանով են ավելի համարցակ եւ միգուցե հույս ունեն, որ կա միտեղ, որ պատրաստ է ընդունելու, օգնելու։ Մայրադունին համար մենք միշտ, երբ որ երթում ենք քյուղերը, մեր թեշկիցի 20-80 վիվասելին վրա ցնում ենք ամեն քյուղաբետարաններուն մեջ, ամեն եթե եկեղեցիի մեջ ենք բաժանում, ընդեղ ամեն մարդ լուր է ունում, եւ խոսում ենք անդեղ ժողովրդին, որ ասեք, որ իմանան, անշուշտ դղամարդիկը չեն հավնում ադի, բայց գիները թող զորանան, իմանան, որ դեղ ունեն։ Եվ ադոր վրա հիմա գիները անչափ զորացել են, որ դղամարդիկը ավելի ուշադիր են իրենց գիներուն, մենք իրենց դեր գլանք։ Զանգարում են թեժ գծով։ Շատ, օրը մեր 10-15 գալիս է, բայց ամենը չեն գալիս,
ամենը հարցնում են, ուզում են ադի գարանտի անեն, որ իմանան, որ եթե պետք է լաննե, գիտեն ուրեն։ Այո։ Դե երևի թե երկար ժամանակ է պետք, որ այս խնդիրը վերանա Հայաստանից։ Չեմ կարծում վերանա, բայց գոնե նվազի, որովհետև միշտ եղել է։ Չեմ կարողացել հիմա տնեն ադի օրենքի մեջ, որովհետև դա փորձեցին, որ մտցնեն կառավարական օրենքներում, որ դղամարդը ձեզեն է գնիգին պամպկերտա, չեն կարողացել ադի անցնեն։ Չեն կարողացել։ Միգուցե ձեր գործունեությունը նպաստի նաև դրան։ Տիկինսե, դա երբ գալիս են ձեզ մոտ, մի քիչ պատմեք կանանց այդ կանանց աղջիկների կյանքի մասին։ Ինչպես է անցնում իրենց առօրյան, ինչ կյանքով են ապրում։ Երբ որ գալիս են, շատ քիչ վիճակով են գալիս։ Ընտարավես ձեծված են գալիս, կապտած, ուրած, կփանանցություն են, կնկարենք մենք իրենց ամեն վիրավոր դեղերը։ Բայց երկու-երեք շաբաթ արդեն հետերնին աշխատելով իրենք շտկվում են։ Եվ իրենց օրերը շատ սպաղած անցնում ենք։ Իրենց թասեր ենք տազիս, կոմպյուտերի շաբաթը երեք անգամ, անգլերեն թաս խոսիլ և գարտալ երեք անգամ, գար երեք անգամ, գար ու ծև։ Իրենք գերագուր էպել են սովորում, իրենք մանիկյուր պեդիկյուր են սովորում, հիմա սկսանք բարձավիրություն սովորեցնենք իրենց։ Սա շատ ուրախ են, որ մեկ քիչ իրենց այդ self-esteem-ը, իրենց ինքնավստահությունը զորացնենք, արդեն անչափ երբ որ զորանում են, ընձի են խոսում։ Դիգինս է դա, անչափ զորավոր եմ, որ կարող եմ ելնամ ես աստեղից, ասում են։ Եվ երբ որ ելնում են, մենք post shelter program-ալ ունենք, որ իրենց կապը պահենք, իրենց միշտ ուտելիքով, հագուստով և վարձքերնին վճարենք, եթե մեր տուներում մեջ պիտի ապրին, եթե պիտի երթան ուրիշ տեղ վարձեն, կոգնենք իրենց, որ ոտիկ են ուն։ Եթե չեմ սխալվում, նաև կան որոշ բժշկական ծառայություններ, որոնցից օգտվում են, ճիշտ է։ Այո, ունենք երեք օֆիս անդեղ, որ մեկը գարնակալոջի է, ամեն մեր գիներում բժշկական գանացի բժշկություններ անդեղ են ունում, ունենք dental, որի ամեն շաբաթ երկու բժիշկ կան, մեր ամեն աղջիկներու երեխաներու ադամները կշտկեն, եւ ունենք therapist, որ ամեն օր ընդեղ է աղջիկներուն հետ կաշխատի, եւ social worker է։ Եվ անվճար են օգտվում ծառայությունների իհարկե։ Therapist-ը payroll-ի վրա է, որտեղ 5 օր պետք ունի ընդեղ օրը 8-10 ժամ։ Անանք charity չլար, բայց մյուսները կալիս են ժապատը մեմը և անում են ադի as a charity work։ Անգես ադ ամիսը մեմը պերում եմ general բժիշկու հիմա, որ ինքը անգլիա գարտացած է, բայց Հայաստանցի է, գուկա անվժար թե էրխերքին, թե ձերուգներում գնայի։ Արդյոք դժվար չէ ձեզ մի քանի հոգով, ընդամենը դուք և դուք ձեր ամուսինը, այս ամբողջ ծավալուն հսկայական գործը կազմակերպել։ Անշուշտ է, մեր ամենադժվար բանը դրամ ավակելն է, որ դարին 1-2 անգամ event կփորձենք անենք, եւ ադալ դժվար է, ամեն մարդ ամեն տարի չի կարող անել այդ event-ը, եւ շատ ամեն մարդ իր գործերը ունին, ադոր համար դրամական օգնությունը շատ կօգնի մեզի, եւ անշուշտ գերագուրը անդեղեն, ան եթե Հայաստանում, եթե կարող են մեզի մադաղները բերեն, եթե քիփանչարեղենը բերեն, չոր բլուրգոլե փրինձե, ասման ադոն մեզի շատ գոքնեն, ադ տրամը, որ ես խոմբիտ ծախսեմ ադ պաներուն, կարող եմ ուրիշ պաներ անեմ մեջը, չո ամեն ձևով պետք ունինք օգնության։ Ուրեմն մեր դարեկտորը արդեն 5 տարի էր ինքը մեր դարեկտին էր, ժամանակն էր փոփոխության, որտեվ հիմա restructuring, ետ շտգվերա մեր անդեղի աշխատակազմը, ես եմ դարեկտորը, էլա ես բորդեն, որ կարողանամ դարեկտորը լամ, և 3 հատ տեղակալթրի ամեն մեկ դպարտմենտին, որ իմ հետս գավով այդ գործերը ավելի զորացնենք, ավելի մեծացնենք, և աստուծո օգնությով ամեն ինչ կլա։ Փառք աստծո, ամեն բան շատ ուրախ է, շատ լավ է։ Ես ձեր գործունեությունը շատ հարգում եմ, և ձեզ իսկապես հաջողություն եմ մաղթում, Տիկինսե, դա մաղթում եմ, որ վարակեք մարդկանց ձեր այդ հզոր ուժով, մարդկանց օգնելու ձեր ցանկությամբ վարակեք, և ձեր թիմը մեծանա, ձեր հովանավորների թիմը մեծանա։ Այո, ադի է մեզի կարևորը, հովանավորներուն թիմը մեծանա։ Շնորհակալություն։ Մերսի շատ, շնորհակալ։
Աստված չսերնձի, ինչ է իր պլանը, չսերնձի։ Միշտ երբ որ պիտի երթամ, ներսս գիտեմ, փամը ուզում է ինձ մի։ Այդ մեջս կվարի փամով, որ պետք է երթամ, պետք է երթամ, պետք է, բայց ինչ է չեմ իմանում։ Բայց երբ որ աղոթում եմ եւ ուզում եմ մի բան իր մի, ինքը ինձ հանգստացնում է, ինքը ասում է ինձ, ինչ պիտի անի։ Ձերուկներուն տեսնում եմ նելացեն, ամենը գուկան ընձի կպատվին, կշվարին որուն առաջ համպուրեմ, որուն առաջ համպուրեմ, սիրում են չէ ձեզ։ Ես ալ իրենց։